զրուցենք հանրապետական կուսակցության խորհրդի անդամ Հայկ Տերզյանի հետ։ Պարոն Տերզյան, ձեր մեջքի հետևում մեծաթիվ ոստիկանական ուժեր են կենտրոնացված Երևանից, ինչ Բագրատ Սրբազյանի առաջնորդած երթը որոշեց քայլերթ իրականացնել, խաղաղ երթ իրականացնել, եւ Երևանից նրանք այստեղ հսկողություն են իրականացնում, ընդհանուր Երևան եւ այս ողջ ընթացքի ժամանակ ոստիկանական գործողությունները ինչպես կգնա։ Նախ փաստենք, որ մենք գործում ենք ոստիկանապետության հետ 2018 թվականից հետո Թավշյա հեղափոխության մասին խոսացող Նիկոլ Փաշինյանը բերել է ոչ թե հանգստություն, բերել է ոչ թե խաղաղություն, ոչ թե բարօրություն, այլ բերել է ոստիկանապետություն։ Մենք շատ լավ տեսել ենք, թե ինչպես են ոստիկանները, ինչ գործողություն են իրականացնում, խուլիգանական, թե պատգամավորներին ծեծելով, ջարդելով, իրենց ավելորդ արտահայտություններ թույլ տալով, կոպիտ ասած մարդիկան եւի չեն կողմնորոշել, իրենք հիմա պագոն պետք է հագնեն, թե գողական գնան գնել եք արտահայտության համար։ Մենք տեսնում ենք մի փաստ, Նիկոլ Փաշինյանին պահող միակ համակարգը ոստիկանությունն է։ Ես վստահ եմ, որ պաշտպանության նախարարության իմ մեր բանակը շատ լավ գիտակցում է իրականում, թե ով է Փաշինյանը եւ ինչ վարչախումբ է նա, հա, ինչ վարչախումբ է շուրջ հավաքված, եւ բնականաբար, քանի այս իշխանությունը կա, ես վստահ եմ, որ բանակը չի կարող գործել այնպես, ինչպես որ պետք է գործի։ Ոստիկանների դեպքում իհարկե նաեւ այս ժողովրդի ակտիվությունից, հա, չվախենալուց անգամ նման գործողություններից հետո, որոնք իրանք իրականացնում էին տարբեր օրերի ընթացքում, ոստիկաններն են շատ լավ հասկանում, որ այնպես չի, որ, հա, 10-20 հոգով կարմիր բերետավորներ սեբերետավորներով մարդկանց վրա հասնեն, մարդիկ փախնելու են։ Ոչ, հենց այն արդյունքը, որը մենք այս օրի ընթացքում տեսնում ենք, վկայում այն մասին, որ ոստիկանները անգամ, ու ես շատ եմ զրույցներ լսել, որ մարդիկ իրար մեջ ասում են, լավ, երբ այս ամեն ինչը վերջանալու, հանգիստ գնանք տուն։ Իսկ այդ երբ ամեն ինչը վերջանալու, իրանք ասում են այն իմաստով, որ երբ Նիկոլ Փաշինյանը հեռանալու։ Նույնիսկ ոստիկաններին ես անկեղծ տեսա, երբ որ օրինակ նույն Նալբանդյան փողոցում նացած հատվածներում քայլելով, մարդիկ ասում են, լավ, երբ հասա գնալու, ուրիշ բառը չասեմ, ինչ են իրանք օգտագործում։ Այսինքն մենք տեսնում ենք, որ անգամ ոստիկանությունը, որը պահում է այս իշխանությունը, իրենք արդեն զզվել են իրենից, ոչ թե զզվել են անդադ փողոց դուրս գալուց, այլ զզվել են Նիկոլ Փաշինյանից, եւ դա փաստը։ Ինչ վերաբերում է բունես պրոցեսին, մենք բոլորս դուրս ենք եկել փողոց, մեր առօրյան մեր աշխատանքը ամեն ինչ թողած, մի պարզ պատճառը, որպեսզի վաղը մյուսօր մենք ունենանք նորմալ պետություն։ Ես վստահ եմ, որ ճիշտ արդյունավետ քայլերի միջոցով այս ամեն ինչի հետևանքով մենք կարողանանք Նիկոլ Փաշինյանին հերացնել եւ իր ողջ իշխանությունը հերացնենք։ Մնացածը աստված առաջ, եւ կարծում եմ ինչ որ փուլից արդեն նույն այդ ոստիկանական շարքեր կանգնացնում ոստիկանները, նույն ուժային կառույցի տարբեր ներկայացուցիչները հանգի շունչ կքաշեն ու վերջապես այլևս չեն կատարի ոչ օրինական պահանջները Նիկոլ Փաշինյանի կողմից։ Նիկոլ Փաշինյանի իշխանության ներկայացուցիչներից մեկը երեք անդրադարձել է շարժմանը, բողոքում էր, որ խաղաղ երթ իրականացնողները խանգարում են քաղաքացիների, կանանց, երեխաների, տարեցների անդորը, այն դեպքում, երբ օրինակ 2018 թվականի երբ տեղի էր ունենում Նիկոլ Փաշինյանի կողմից ղեկավարված, հա, իշխանապահության process-ը, նրանք օրինակ գիշերը պատուհաններից կացաներին էին հարվածում, այդ պիսով կարծես թե իրենք չէին խանգարում քաղաքացիների անդորը։ Տեսեք, ԿՊԱ-ական որևէ պատգամավոր, որից է ներկայացուցիչ, իրավունք չունի անդորի խոսելու, որովհետև 6 տարի է այս իշխանությունը խանգարում է մեր անդորը, մեր ողջ պետության անդորը։ 6 տարի մարդիկ առավոտ արթնանում են, իրանք չգիտեն այսօր ինչա տեղի ունենալու։ 6 տարի մարդկանց անդորը խախտվելա, թե պատերազմով, թե տարբեր դժբախտություններով, թե զոհերով, թե այն ամեն ինչով, ինչ ողբերգությունով մարդիկ հանգիստ չեն քնում։ Ինչ վերաբերում է անդորին, երևի ինքը նկատի ունեն փոքրամթիվ, հա, ԿՊԱ-կաններին, ովքեր որ ինչ-որ շահից ելնելով այսօր կանգնած են իշխանության կողքը, եւ բնական է, որ իրանց անդորը խանգարված է, որովհետեւ իրանք տեսնում են, որ մարդիկ փողոց են դուրս գալիս, մարդիկ իրանց դեմ են, իրանք կարող են զրկվեն պարգևավճարներից, իրանք կարող են զրկվեն իշխանությունից, անօրինական պահանջ կատարողները կարող են զրկվեն իրենց ազատությունից, հա, այդ ամենը իրանց տեսանկյունից հասկանալի է, եւ ասեմ ավելին, ես շատ ուրախ եմ, որ իրանք դա արցանագրում են, եւ վստահ եմ, իրենց անդորը ինչ որ պայից այնպես է խախտվելու, որ իրենք հրաժարական են տալու, իսկ հրաժարականից հետո նրանք, ովքեր որ մասնակցել են քաղաքական եւ իրավական բեսպրիդզելին, իրանք նստելու են բերթերը, այդ ժամանակ իրենք կարող են հանգիստ արդեն իրենց 4 պատի մեջ իրենց անդորը վայելել։ Ես եմ շնորհակալ։ 24-ի հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք հանրապետական կուսակցության խորհրդի անդամ Հայկ